Ուր տարար քրոջը տղուն, արա։ Ալո։ Արա ուր է դի։ Ուր է Նիկո Փաշա։ Արի դա ծերով այք է տարի քրոջը տղուն։ Ասի մի գնա քրոջը տղուն։ Արա ուրա։ Մերսում ենք ապ։ Ուր է Նիկո Փաշին, արա։ Ուր արա։ Ոտ հանգի, արա։ Մաման։ Ուր արա։ Ուր արա, ուր արա։ Գրողին են, դուք ենք, կամ են, շեին են, մի է շտինան։